ոչ ունենան նմանատիպ որակի քաղաքական գործիչների արկայություն կամ սկսած սխալ եմ հասկացել ներկայություն, բայց ուզում հասկանալ հետևաբար ճիշտ է արդյոք եւ այն կոչերը, որ նշում են, որ այս խորհրդարանը պետք է 2 տարի լինի առավելագույնս եւ այն հետո նոր ընտրություններ հասկացվեն, արդյոք հիմա ճիշտ է այս վիճակով 5 տարի խորհրդարան ունենալը։ Խնդրեմ շնորհակալություն, խնդրեմ բանբարոսյանը սկսի ձեր հասկացած բանավեճի մասին, ծրագրերի մասին։ Ծրագրերի միջև մրցակցություն ինչ որ շաբաթ տեսանք, շատ ավելի լավ կներ, եթե ավելի լրջորեն, այսինքն ավելի լավ կներ, եթե հենց միայն դա տեսնենք։ Եվ ոչ թե անձերի միջև պայքար տեսնենք, այլ ծրագրերի միջև պայքար տեսնենք, սա կլիներ իդեալականը։ Բայց մենք հասկանում ենք նաև, որ որքան էլ ասենք խորհրդարանական հարաբերություն ենք, մենք խորհրդարան ենք ընտրում եւ այլն, իրականում ակնհայտ է, որ մենք ընտրում ենք ապագա վարչապետի, այսինքն ընտրում ենք անձին, հետեւաբար շատ ավելի կարևորվում է ամենը դեպս հասարակության տեսանկյունից, որն ավելի ուժեղ լիազորություններ ունի, քան նախկին նախագահը։ Այո, այո, սուպեր վարչապետական լիազորություններ ունի։ Դրա համար էլ ավելի շատ մենք տեսնում ենք անձանց միջև պայքար եւ ոչ թե ծրագրերի միջև պայքար։ Հետո մեզանում, չգիտես ինչու է, ծրագրերի միջև պայքարը միշտ չի ստացվում, որովհետեւ մենք վերցնում ենք, եթե վերցնենք արդեն ասենք 10-11 ուժերի ծրագրերը, եթե վերևէ գրած չլինի, թե որ կուսակցության ծրագիրն է, գլխի չեն կնգնում, որ ունեն բան են, չէ՞ ասում, կոռուպցիայի դեմ պայքար, հանցավորության դեմ պայքար, աշխատատեղերի բացում, եթե մի քիչ ազգայնականը ասում, բան, չգիտեմ, այ SSS սահմաններով Հայաստան մի ուրիշը դա չի ասում, բայց սոցիալական, տնտեսական, չէ՞, բոլորը ասում են IT տեխնոլոգիաներ, աղետի գոտին, միջև առաջիկը 3 աշխատանքային օրը վերականգնել, չգիտեմ, բոլորի ծրագրերը մոտավորապես նույնն են։ Եվ մարդիկ այդ ծրագրերը դրա համար էլ չեն կարդում, ոչ թե հետաքրքիր չէ, չեն հավատում, մարդկանց հետաքրքիր չի այնտեղ ինչ է գրված, նույն բանը եթե գրի իմ քայլը դաշինքը, բոլորը կծափահարեն, նույն բանը եթե գրի հարաբերականը, բոլորը կասեն դուք սուս մնացեք, որտեղ 20 տարի տեսենք, չնայած եթե անգամ ստորագետի տարբերություն չլինի, այս պահին իրավիճակն է այդպես, հույս ունեմ, որ սա կփոխվի այս իրավիճակը եւ արդեն հաջորդ ընտրություններում, հա, այդ Հակոբ Բադալյանի ասածը, կլինեն իսկապես ծրագրային մրցակցային այսպիսի ընտրություններ եւ քաղաքացիները ծրագրերը կկարդան եւ ոչ թե կասեն ով է ավելի այսպես արժանահավատ խոսում, ով է սուտա։ Մարդիկ ծրագրեր անձնավորված չլինի, մարդիկ կհամեմատեն ծրագրեր ըստ այդ կատարեն ընտրություն եւ դա կհասունացնի ոչ միայն քաղաքական դաշտը, ընդհանրապես քաղաքական համակարգ, այլեւ պետությանը ինքը, որովհետեւ եթե իրական մրցակցություն է լինում, քաղաքական ուղղը իսկապես մրցակցում են ծրագրերով եւ հետո մեծ խնդիր են ունենում, եթե անգամ այդ ծրագրի կետերից մեկը չեն կատարվում։ Այս սա է, որ այո, այս անգամ չկար այդ ծրագրի փոքր չափով էր ներկայացված ծրագրերի միջև պայքարը, հույս ունենանք հետո հենց միայն դա էլ տեղի ունենա։ Անգամ երբ որ ընթերցում ենք ծրագրերը, հա, նայում ենք քաղաքական ուժերի մեծ մասի, մենք այստեղ նաև տեսնում ենք ծրագրերին կարևորություն չտալու որոշակի ախտանիշներ, այն իմաստով, որ մենք տեսնում ենք լավ, այսպես, ցանկություններ, բարի ցանկություններ, բայց մեխանիզմների բացակայություն, հա, ծրագրերը են, որոնք որ այսպես պետք է լինի, այսպես պետք է լինի, իդեալականը որ այսպես լինի կրթության ոլորտում, այս, չգիտեմ, առողջապահության ոլորտում սա, բայց երբ որ անգամ այս բանավեճերի ընթացքում, երբ որ հոդված 3 ակումբում են կազմակերպում ենք այդ բանավեճերը կամ քննարկումները, ասում ենք, լավ, այս թիրախը դրել եք, ինչպես եք հասնելու այդ թիրախին, պատասխանները շատ հետևուկ էին, շատ լղոզված էին, մեծ ամասամբ, բայց լինում էին մեկ-մեկ դեպքեր կոնկրետ էին, բայց հիմնականում այսպես էր։ Խնդրեմ, պարոն, ծրագրերի մասով գլխավոր ծրագիրը դա հեղափոխությունն է, այսինքն մենք չպետք է մոռանանք, որ այս ընտրությունը ընդամենը եւ գերազանցապես հեղափոխության շարունակությունն է եւ ավարտելու, այսպես ասեմ, ֆորմալ բնույթ ստանալու վերջին գործողությունը, ձևավորվում էր այն մեծամասնությունը, որը առաջնորդել էր հեղափոխությունը եւ բնականաբար պետք է ամբողջական իշխանափոխությունը իրականացներ։ Այս իմաստով շատ բնական է, որ հանրային հանրության մեջ այդքան էլ մեծ չէր նաեւ պահանջարկը ծրագրերի, մարդիկ շատ լավ պատկերացնում էին, որ գնում են ավարտելու այն, ինչ սկսել են ապրիլ-մայիսին։ Սա իհարկե չի նշանակում, որ ծրագիրը, անելիքները եւ այլն կարեւոր չեն, բայց այս տեսանկյունից էլ կարծում եմ ցանկացած ընտրական պրոցեսում, ցանկացած երկրում ծրագիր որպես այդպիսին մարդկանց չի հետաքրքրում, հետաքրքրում են 1-2 կետեր, ինչ որ ոլորտում խոշոր ռեֆորմի առաջարկներ, ինչ որ ոլորտում ինչ որ քայլերի փոփոխություն եւ այլն։
մարդիկ ծրագրեր ընտրելու ոչ ժամանակ ունեն, ոչ տրամադրություն եւ այլն։ Ընտրում են 1-2 կետ կամ անձանց են ընտրում վստահության, չգիտեմ, համակրանքի եւ այլն, այս ամեն ինչից ելնելով։ Եթե մենք նայենք օրինակ զարգացած ժողովրդավարության երկրներում տեղի ունեցած ընտրական process-ներ, ապա կտեսնենք, որ այնտեղ էլ այդպես ծրագիր, որպես այդպեսին գերակա չի եղել, որպես ընտրական պայքարի առանցք։ 1-2 կետեր եւ անձինք բնականաբար։ Այս մասով գտնեմ գլխավոր ծրագիրը, դա հեղափոխություններ, որը իրականացնելու է հասարակությունը դեկտեմբերի 9-ին։ Ինչ վերաբերում է քաղաքական դաշտ եւ խորհրդարան հարաբերակցությանը, խորհրդարանը ելի նշեցի, ամբողջացնում է այն իշխանափոխությունը, որ պետք է լինի։ Քաղաքական դաշտի վերափոխման process-ները, դրանք շատ ավելի լայն բնույթ ենթադրող process-ներ են, դրանց ահռելի մասը տեղի ունենալու նույնիսկ խորհրդարանից դուրս։ Հետևաբար անմիջական կապել, որ այդ process-ները, քանի որ տեղի են ունենալու, անհրաժեշտ է, հետևաբար արդյոք անհրաժեշտ է ներկայիս վիճակով խորհրդարան, դրանք ես դա անմիջական չեմ կապի։ Այդ խորհրդարանը պետք է իրացնի իշխանությունը, հնգամիա իշխանությունը պետք է իրացվի։ Հասարակությունը արդեն դրանից դուրս նաև պետք է փորձի ձևավորել այն նոր միջավայրերը, որոնք պետք է բերեն նոր քաղաքական ворակների, որովհետև եթե այդ միջավայրերը չձևավորվեն, նաև քաղաքական ուժերը իրենք իրենց չեն գա այդ նոր ворակներին։ Մենք պետք է ունենանք նորմալ լրատվական դաշտ, մենք պետք է ունենանք նորմալ փորձագիտական շրջանակներ։ Այս ամեն ինչն է կազմում քաղաքական համակարգ ասվածը։ Մենք այս ամեն ինչը ըստ էության չենք ունեցել։ Հիմա մենք նայենք մեր լրատվական դաշտի պատկերը, ինչ օրակարգա ձևավորում մեր լրատվական դաշտը՝ բամբասանքներից բացի։ Այսինքն մեծ մասը գերակշռումը հետևյալը. գնալ այսինչին ասել, սա քո մասին այսինչն է ասել, դու ինչ կասես, հետո գնալ մյուսին հասնել, սա էլ քեզ էս պատասխանես, դու ինչ կասես։ Այսինքն մենք ունենք այս հանրային միջավայրերը եւ միայն քաղաքական կուսակցությունները իրենք իրենցով ոչ մի բան չեն էլ փոխի, իրենց պետք էլ չի դա փոխել։ Ահա։ Ահա։ Այո։ Եվ մենք ունենք ինչ պատկեր, ունենք մի պատկեր, երբ լրատվական, փորձագիտական դաշտը տեղավորվել է այս բամբասանքի տակ եւ սպասարկում է ընդամենը այս process-ները։ Մենք տեսնում ենք, որ գերակա առումով սպասարկում են ընդամենը այս process-ները, եւ սա բոլորին ձեռնտու է, ես նախքին համակարգը առնվազն նկատի ունեմ, որտեղ ոչ մեկին պետք չէ իրական քաղաքականություն։ Բոլորին պետք է ընդամենը տեղավորվել, ասենք, որևէ մի կենտրոնից իջեցվող սցենարների մեջ եւ գտնել իրենց տեղն ու դերը։ Հիմա եթե այս լայն իմաստով ոչինչ չփոխվի, միայն քաղաքական ուժերի կամ միայն խորհրդանի պատկերով ոչինչ չի փոխվելու։ Հետևաբար դրա համար եմ նշում, որ անմիջականորեն խորհրդարանը այս նոր իրավիճակում շատ նեղ խողովակ է, ինչ որ բան անմիջապես պայմանավորվելու համար։ Փոփոխությունները պետք է շատ ավելի լայն խողովակներով գնան, եւ 5 տարի հետո, եթե արդյունավետ ընթանան, մենք կունենանք արդեն խորհրդարանի բոլորովին այլ պատկեր։ Շնորհակալություն, այլ հարցեր կան, խնդրեմ։ Ճիշտ ասած, մեր մոնիտորինգի մեջ մեր մոնիտորինգը ներառումա միայն արցանստիրույթը, Facebook-ը եւ վերգետնյալ լրատվամիջոցները, ընդ որում ամբողջը չեն կարել, հա, մի քանի հեռուստաընկերություն եւ Շնորհակալություն։ Ընդհանրապես շատ հետաքրքրական էր այս քարոզարշավ այն իմաստով, որ որևէ մեկը չէր վիճարկում ով է լինելու իշխանություն, հա, բոլորը ասում էին ես կլինեմ ավելի լավ ընդդիմություն, բարգավաճը թեպես դրա մասին չէր խոսում, ինքը տեղ էր թողում լինելու կոալիցիայի մաս կամ չգիտեմ, հա, վերջնական հայտարարություններ չէր անում, բայց մնացած բոլորը ասում էին ամենաճիշտ եւ լավ ընդդիմությունը եւ հակակշիռը մենք կլինենք խորհրդարանում։ Խնդրեմ, ով կարող լինել։ Ինչ թվում է, այդ հարցը պետքա որոշվի հենց առաջիկա տարիների ընթացքում։ Հասարակությունն է որոշելու, ով պետք է լինի ընդդիմություն ի վերջո։ Եվ ինչ սկզբունքներով կորոշեն այդ ընդդիմություն ով լինելը։ Օրինակ, միջև հիմա նախկին համակարգում եւ իրականության մեջ
հիմնականում որոշվում էր, թե հասարակությունը ում է ավելի վստահում, ում է համարում, որ այդ մարդը չի գողանա, կամ այդ մարդկանց խումբը չի գողանա, կոռումպացված չի լինի եւ այլն։ Հիմա եթե փոխվում է իշխանության բնույթը, պետք է փոխվեն նաեւ ընդդիմություն գնահատելու չափանիշները, ինչպիսին կլինեն, ինչ մեխանիզմներով, ինչ սկզբունքների վրա կձևավորվեն, սա ես կարծում եմ ապագայի հարց է, այսինքն սկսվող պրոցեսների, շարունակվող պրոցեսների հարց է, եւ հիմա իհարկե շատ դժվար է ասել, բոլորն էլ ասում են, որ մենք ընդդիմություն ենք, բայց այստեղ տարօրինակ պատկեր կա, ուժեր, որոնք ունեն 5%-ը հաղթարելու խնդիր, իրենք հայտարարում են, որ իրենք են իրական ընդդիմությունը, սա մի քիչ զավեշտալի է նույնիսկ։ Ես էլ նույն հարցին պատասխանեմ, ուրեմն 5% հաղթարելու խնդիր կարծում եմ բոլորը ունեն ինքայլը դաշինքից բացի։ Այդ հարցում ով որ ուժը պիտի լինի ընդդիմություն, իսկապես վակուում կա, որովհետև ընդդիմությունը այն ուժը չի, որը ամենալավն է քննադատում իշխանությունների, ընդդիմությունը պիտի լինի այն ուժը, որին վստահում է ժողովուրդը, այսինքն որին վստահում է իշխանություններից դժգոհ հատվածը հասարակության։ Եվ այդ վստահությունն է, որ այդ նույնիսկ ամենասուր քննադատողների նկատմամբ հասարակությունը չունի։ Ասենք, եթե հասարակության 70%-ը, պայմանական ասած կամ 60%-ը վստահում է իշխանություններին, 40%-ը դեմ է իշխանությունների քաղաքականությանը, պիտի գտնի այն ուժին, որին վստահում է, եւ համոզված է, որ եթե այդ ուժը լինի իշխանության, այդ խնդիրները կլուծվեն։ Սա է խնդիրը, եւ սա է, որ այդ ուժերից որևէ մեկը դեռևս չի կարողացել այս բայի դրությամբ լիդերություն հաստատել այդ դաշտում, չկա այն ուժը, որի հետ հասարակությունը հույսեր կկապի, որովհետև էլի եմ ասում, անգամ իշխանություններից դժգոհ հասարակությունը, այն հատվածը, որ Նիկոլ Փաշինյանից դժգոհ է, էլի իր հույսը կապում է Նիկոլ Փաշինյանի հետ, ասում է, այս հայտարար կադրեր եք արել, ես ինչ բան եմ, Նիկոլ, սթափվի, նրանց միած գործից անի, այսինքն անգամ դժգոհ հատված է Նիկոլ Փաշինյանի հետևույս կա։ Այդ մի քիչ ռուսական ֆենոմենի է նման, այսինքն այդ ժամանակավոր է, հասկանում եմ, բայարները վատ են, բայց ցարը լավ է, դա ժամանակավոր է, որովհետեւ ինչ են հույսը Նիկոլ հետ կա, որովհետեւ քաղաքական դաշտում չեն տեսնում այն ուժին, որը ոչ միայն ընդդիմություն է, այլև իշխանության հասնելու դեպքում կարող է ավելի լավ ղեկավարել երկիրը, սա է խնդիրը, այսինքն իշխանությունը քննադատել ընդդիմության ընդհանրը մի գործառույթ է, կան այլ գործառույթներ, իհարկե, որ նախ որովհետև հասարակությունը վստահություն չունի հանրապետական հեկական դիտարկում էր նաև, եւ չի էլ տեսանելի ապագայում հազիվ թե այդ վստահությունը վերականգնվի, եւ երկրորդը, այդ կուսակցություն շատ խոցելի է կուսակցության անդամները, որովհետև եթե լավ քչփորեն, հա, ամեն մեկի վրա մի կես արգղ, հա, կոմպրոմատ, դա խոցելի է այդ մարդիկ, եւ ամեն պահին հենց որ նրանք ինչ-որ լուրջ հարց բարձրացնեն, հա, համապատասխան կարուսները շնորհքով կներխուժեն, այսինքն դրա համար են ասում, որ դա շատ հարմար է ընդդիմություն է գուցե իշխանությունների համար, բայց դա շատ վատ ընդդիմություն է հասարակության համար, հասարակությանը պետք է այնպիսի ընդդիմություն, որը առանց վախենալու հարցեր կբարձրացնի, եւ ի վիճակի կլինի այդ հարցերը լուծել իշխանության գալու դեպքում, սա է խնդիրը, եւ սա է, որ կարծում եմ առաջիկա մի քանի տարիների ընթացքում պիտի հստակեցվի, որտեղ ընդդիմած իրական ընդդիմության դաշտում իսկապես վակուումը կա։ Նայեցի հետեւյալ հարցը նաեւ հետաքրքիր, հենց որ դուք շոշափեցիք վստահության խնդիրը, վստահության խնդիրը ոչ միայն ընդդիմության, այլ ընդհանրապես քաղաքական համակարգին էլ է հիմա վերաբերվում, հատ առնախինում հիմա էլ, որովհետև կամ անձ ինստիտուտ, որին վստահում են, դա Նիկոլ Փաշինյանն է, այս հրավադրությամբ, բայց որ ասենք իշխանությանն են ամբողջությամբ որպես համակարգ վստահում, հա, եթե ասենք բազմազանացնենք այդ վստահությունը, դա դժվար թե դա մենք տեսնենք ամբողջապես ինչպես անձ ինստիտուտին են վերաբերվում, կա լոյալություն անձի նկատմամբ, անձ ինստիտուտի նկատմամբ, բայց դրա տակը, որ իշնում ես մի քիչ ավելի փորձում ես մի քանի լեվել ներքև իջնել, դա մենք չենք տեսնում, սա էլ է խնդիր, որովհետև վաղը մյուս օրը, եթե չստեղծվեց այդ համակարգի, որի որ նկատմամբ, որ թե ընդդիմություն, թե իշխանություն, քաղաքական համակարգ ընդհանրապես, հա, որի նկատմամբ, որ կա որոշակի վստահություն ձևավորված, եթե այդ անձի նկատմամբ էլ վերանա այդ վստահությունը, կամ ուրեմն շատ կտրուկ անկում կատարի, մենք ունենալու ենք բավականին վտանգավոր իրավիճակ, համաձայն չեք, պարոն Բադալյան։
Այո, իհարկե, անձի վրա հենված ընդհանրապես քաղաքական համակարգ կամ ընդհանրապես պետություն, որ հենված է անձի վրա, սա շատ վտանգավոր է։ Մյուս կողմից մենք ի վերջո դա էր միջոցը, որի շնորհիվ մենք պետք է դուրս գայինք կեղծ ցուցանակային ինստիտուցիոնալացվող համակարգից, որտեղ իրականում էլի ամեն ինչ անձերի կամ առանձին խմբերի վրա էր հիմնված, խմբեր եւ անձեր, սակայն որոնք գործում էին մեծ հաշվով օրենքից դուրս մեխանիզմներով, եւ սա, եթե հանգուցալուծվում է հեղափոխությամբ, ապա բնական է, որ անձի դերը պետք է չափազանց մեծ լիներ, եւ այն խնդիրը, որ կա, դա օբյեկտիվ հաջորդական գործընթացի խնդիրն է, ինստիտուցիոնալացնել քաղաքական զարգացումները։ Ես դրա համար նշեցի, որ այստեղ շատ մեծ անելիք ունի նաեւ հասարակությունը, որովհետեւ եթե հասարակությունն ինքն էլ ներքևից չշարունակի, այսպես ասեմ, հեղափոխության բովանդակային զարգացումը, եւ միայն պահանջի, որ իշխանությունը վերևից այդ զարգացումը առաջ տանի, ես կարծում եմ, ոչինչ չի ստացվի։ Հասարակությունն ինքը պետք է նաև ձգտի այս հանրային ակտիվ շերտերը, պետք է ձգտեն ձևավորել նոր միջավայրեր, արդիականացնել եղածը, քաղաքացիական հասարակությունը պետք է զարգանա ինքն էլ։ Ի վերջո, մեր մոտ քաղաքացիական հասարակությունը մեծ հաշվով անձերի վրա հիմնված մեխանիզմ է։ Օրինակ, մենք գիտենք, կան կառույցներ, որոնք բավական հեղինակավոր են, կազմակերպություններ քաղաքացիական, որոնք սակայն էլի հեղինակավոր են անձերի շնորհիվ, այսինքն եթե չկա այդ անձը, չկա նաև այդ քաղաքացիական կառուցողությունը, այդ առումով մի փոքր մարտահրավերը նաև քաղաքացիական հասարակության համար, որովհետև բոլորի մասը տեղափոխվեց իշխանություն հիմա, բոլորի համար, այսինքն ազատ ստեղծագործական դաշտը, մրցակցային դաշտը մարտահրավեր է բոլորի համար, եւ հիմա այդ ամեն ինչը կախված է, թե լայն իմաստով, ինչպես նշեցի, ինչպիսին կլինեն զարգացումները եւ ով ինչ խնդիր կդնի իր առաջ ու իր դերը ինչպես կկատարի։ Եթե մնաց միայն իշխանության վրա, իշխանությունը ինքնին որպես երևույթ այնպիսին է, որ իր մեջ շարունակաբար բոլոր երկրներում, բոլոր ժամանակներում պարունակում է շատ արատավոր գեներ, դրանք պարբերաբար անընդհատ փոխանցվում են որպես երևույթ իշխանությունից իշխանություն, եւ եթե հասարակությունը իր անելիքները նաեւ չի անում, միշտ այդ գեներն են ժամանակի ընթացքում գլուխ բարձրացնում։ Եվ այստեղ իհարկե